մտածել ինչ պիտի լինի վաղը, մահվան մասին, դատաստանի մասին, Աստծո սիրուն կորցնելու մասին եւ այլ եւ այլ, ասում ես, եթե քո մեջ այդ քո այդ անզգամացած մարմնի մասի մեջ ցավեր նկատեցիր, ուրեմն իմացի, որ դա բուժման առաջին նշաններն են։ Եվ հետաքրքրորեն վերջերս խոսում էի բժիշկի հետ, ընդհանրապես այս թեմայից զուրց, ասաց, երբ որ արդեն մարդիկ հասնում են քաղցկեղի վերջի շրջանին, կարծես մի ձևի հանգստություն են զգում, արդեն ոչինչ չեն զգում այդ ցավերը եւ այլն, որովհետեւ արդեն դրանից հետո մահն է։ Եվ նույն բանը փաստորեն հոգեպես առավով մյուսացին է ասում. Այս վիճակը, որ դուք ունեք, եթե չեք սկում, իմացեք, որ դրանից հետո մահն է։ Դա զարմանալի բան է լինում, հայք, երբեմն մարդը, որ հասնում է այնպիսի վիճակի, որ այլևս գիտի, որ ճանապար չկա, բուժելու տեղ չունի, կարծես իր մեջ ինչ-որ մի բան խոսում եւ ասում է, որ ուզում է վերադարձ ապրի, այսպես հավատքն է կարծես իր մեջ զրանում, փորձում է աղոթել եւ այլն, եւ այդ այո, ընդունելի է, որ մինչև վերջի վայրկյանը մարդը կարող է զղջալ, ապաշխարել իր մեղքերի թողություն ուզել, ստանալ, հոգևորական կանչել, հաղորդություն ստանալ եւ այլն։ Բայց ես հիշում եմ հիվանդանոցում, երբ որ մի սարգավակի հետ մի հիվանդի վրա աղոթք արեցինք եւ խոսում էինք իրար հետ, թե ավելի շատ ում աղոթքն է ավելի զորավոր, Տեր Հայրի թե սարգավակի, այսպես հիվանդի մոտ խոսում ենք, մոտերի մարդ էր։ Հիվանդը դարձավ մեզ, ինչ ասաց, գիտես, ասաց, չգիտեմ ում աղոթքն է զորավոր, բայց խնդրում եմ աղոթեք, որ ես առողջանամ։ Այսինքն գալիս է մի բա, երբ մարդը կարչում է ամենավերջի կետից, նման այն մարդում, որ անդունդի եզրին մի ձեռքով բռնել է եւ կամ պիտի ինգնի, կամ պիտի կարողանա փրկվել։ Ճիշտ, մարդը չեն կուզում, որ այդպիսի վիճակին հասնի, որովհետեւ երբ որ ասում ենք պայեցողություն, մարդը ասում է, սպասում է ամբողջ տարին ուդել խմելով է զբաղված, գալիս է մեծ բանկի շրջանը, չի մտածում մեղքի, ասենք, գիտակցության, զղջման, ինքնամաքրման, միայն ուտելու մասին է մտածում, որ ես 40 օրը փորձեմ յուղեղը մսեղեն չուտեմ։ Եվ որ ես բացատրում եմ, որ ես 40 օրը շրջանը ուտել խմելու հարցի մասին չէ, որ կարևորը, գլխավորը աղոտքի, մեղքի գիտակցություն ունենալն է։ Պահեցողություն նշանակում է անդրադարձ իր ներքին կյանքին, ինքնաճանաչում, ինքնամաքրում։ 40-օրյա շրջանը քեզի արդ տալիս է, բայց ամբողջ տարին պետք է մաքրես քեզի, ոչ միայն 40 օր։ Այսինքն ամբողջ տարին ինչպես մտածում ես քո առողջության մասին, նույնն էլ հոգու առողջության մասին պետք է մտածես, չսպասես 40 օրը պետք է, ես պետք է արդ լինի ինձ համար, որ ես կարողանամ մաքրվել։ Դերեր, քանի որ դուք այդ մահամերձ մարդու այդ հոգու պորտկումը ներկայացրեցիք, հիմա պիտի խոսեմ մի բան, որ շատերը պիտի չանդրադառնան, բայց իրականում քրիստոնեության այս հիմքն է։ Մենք այդ մահամերձ մարդիկ ենք, բոլորս հիմա մեզ դիտող հեռուստադիտողները եւ մենք այստեղ կստացներս, որովհետեւ Քրիստոսի իսկ բարերով չգիտենք թե ինչ պիտի լինի մեզ հետ հենց հաջորդ վարկյանից, հաջորդ օրը։ Այսօր հենց այս պահին հազարներ առողջ լինելով մահանում են աշխարում, հազարներ, հարյուրների մասին չի խոսքը, եւ անգամ տասնյակ հազարներ այս պահին մահանում են մեզ դիտելու ընթացքում կամ մեքենայի արկածով, որովհետեւ ինչու, քանի որ հավատքը թուլացել է, հստակ է, ասում ենք բոլորը սկավոր ենք ճակերտների մեջ, հակառակ որ սուկ չունեն, որ սկավոր են, որովհետև հավատքը թուլացել է, հույսը հուսահատության է փոխարինվել, սերը դարձել է պղնձյա շեփոր հնչյուն եւ ղողանջ ծնցղաների, սրբության երանական միջակայքը տեղի է տվել մեղքի արչեւ եւ այլն եւ այլն եւ այլն, այս քո ասածը ճիշտ սրա համար, որովհետև աշխարհը այսօր խեղդված է նյութական կյանքի մեջ։ Նույն վերսենք Ամերիկայի Միացյալ Նահանգների մեջ, մենք այստեղ ենք ապրում։ Այո։ Ամեն քայլափոխին մենք այդ վիճակի մեջ ենք։ Մարդը միայն նյութից է խոսում։ Դες քիչ առաջ ասացի, տներն են կորցնում, ինչ ծանր վիճակի մեջ են, հուսահատական վիճակի մեջ են, որովհետև նյութն է իշխում իրենց վրա։ Հոգեպես ճիշտ է, մարդիկ կարող են լսողներին մեզի ասեն, որ եթե դրամ չլինի, ինչպես պետք է ապրենք, ինչպես պետք է շարունակենք մեր կյանքը։ Բայց Քրիստոս շատ լավ մի խոսք է ասում, քչի մեջ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ։ Երբ որ քչով ենք մենք բավարարվում, Աստված միշտ այդ քիչը մեզ է տալիս։ Իսկ երբ որ շատին ենք ձգտում նյութական իմաստով, եղածն են կորցնում։ Բայց համենայն դեպս, քանի որ միտքս ուրիշտեղ պիտի տանեի Տեր Այր, քանի որ հիմա ասում եմ, տասնյակ հազարներ այս պահին կորցնում են մեր կյանքը, ճիշտ է, մարդիկ կան, որ քաղցկեղի վերջին շրջանի մեջ են եւ իրենք արդեն անդրադառնում են, որ այսօր կամ վաղը պիտի մահանան։ Առողջ մարդը չի անդրադառնում, որ ինքը այսօր կամ վաղը պիտի մահանա։ Եվ բայց այդ տասնյակ հազարներից կարող է մեկը ես լինեմ մի օր, որ առողջ դուրս կամ եւ Աստված մի արած է,
այլևս առողջ չվերադառնամ։ Եվ սա կյանքի բնական ընթացքն է։ Մենք չենք կարող ասել, որ որևիցե մեկս մեզանից այսօր ապահովագրված չի, որ ինքը պիտի վաղը ապրի։ Այսինքն մենք գիտենք, որ մերը չի վաղը, Քրիստոսի բառերն։ Ուրեմն այդ մահամերձ մարդու խոսքերը պիտի վերագրել այսօր բոլորիս, ասելով, որ ես դարձի եմ եկել այլևս։ Եթե ես ուտել խմելով էի զբաղվում, որովհետև այդ մարդուն լսել եմ, թե ինչ կյանքով էր ապրում, որ հիմա շատերս ենք ապրում, այսինքն աշխարհի հոգսերով եմ ապրել, բայց կյանքիս վերջի հանգրվանին հասկացել եմ, որ սխալ է, և հիմա ինձ աղոթք է պետք, ոչ թե խորոված կամ ասենք մեքենա կամ շքեղտուն, զուտ աղոթք, հոգևորականի աղոթքը։ Ուրեմն այսօր է նույն պահն է, որ մենք անդրադառնանք, որ այս ամենից առավել մեզ այսօր աղոթք է պետք, ապաշխարություն է պետք, սուք է պետք անել մեր համար։ Որտեղ այդ ուտել խմելը կարող է վաղը քեզ արգելի չլինի։ Նույնիսկ մի հիվանդություն ունես, եւ ես ասած վերջին շրջանում մի 8 տարի մի հիվանդի եմ այցելում, որ ուրիշ մեկը չունի, անօգնական է, եւ այդ կինը մոտ 280 փաունդ էր, այսպես բավական գեր կին էր, եւ ուտել խմելու մասին էր գիշերցրեք մտածում, բարեբախտաբար քանի տարիների ընթացքում ես փորձեցի իր մեջ ավելի հավատքը զորացնել, հակառակորդ պարկած վիճակուն էր։ Եվ իրեն ասում էի, որ այս քո ուտել խմելը մի օր պիտի կանգնի, որովհետև դու ավելի նյութի մասին ես մտածում, քան թե հոգևոր քո ներքին զղջման մասին։ Եվ պատահեց այնպես, որ ինքը կոկորդի հիվանդություն ստացավ, և բժիշկները արգելեցին իրեն որևէ մսեղեն յուղեղեն օգտագործել, միայն փափուկ բաներ էր օգտագործում, և 80-90 փաունդ մի անգամից երկու ամսա մեջ նիհարեց, և ինձ ասաց, դեր այդ դու ճիշտ էիր ասում, ես հիմա արդեն չեմ կարողանում, ոչ թե չեմ ուզում, չեմ կարողանում, ինձ արգելվեց։ Ուրեմն նյութական իմաստով այն, ինչ որ դու ինքդ քո վրա չես կարողանում իշխել, քեզի կստիպեն, որպեսզի վաղը մյուսօր դու դա չանես, և պիտի չանես, որովհետև քո առողջության վնաս է։ Դրեր, բայց երևի երանելի այդ կինի ինչ իմաստով, որովհետև ինքը ինչ որ չափով, ասենք, հնարավորություն ունեցավ իր սխալը անդրադառնալ ուրիշի պնդմամբ։ Շատերը կան, որ այդ հնարավորությունը չունեն, քանի որ մենք խոսում ենք մահվան մասին։ Ուրեմն այսօր է պահը, այս պահին է պահը, որ մենք սկանք, բայց մեկ ուրիշ գաղափար։ Շատերս, երբ որ մեր մեղքերը սկում ենք Տերեր, շատ հաճախ այդ ինքնաքննությունը հասնում իմ ամենց պահք ենք այն աստիճանի, որ կարծես հակառակ էֆեկտն է տալիս, հակառակ արդյունքն է տալիս, այն առումով, որ արդեն հուսալքություն կա։ Այդ ապաշխարության շրջանը շատ հաճախ նույնիսկ կարող է ծայրահեղության բերել, որ շատ անձինք տեսնում են, անդրադառնում են, և իրենց չեն կարողանում ներել, անձանց տեսել եմ։ Դրա համար է, որ նաև Պողոս Առաքելը պիտի շարունակեր չափազանց տրտմությունից մեկը թող չխորտակվի։ Ուրեմն այստեղ նաև տեսնենք այս հակակշիռը, տեսնենք բալանսը, տեսնենք, ուրեմն տրտմությունը պետք է, որ կարողանանք անդրադառնալ մեր սխալները, բայց հանկարծ չափազանց չտրտմենք, որպեսզի դա էլ իր հերթին մեզ չխորտակի։ Այսինքն ամեն ինչ պետք է չափի մեջ լինի։ Չափը, երբ որ որևէ բանի մեջ անցկացնում ես, դա էլ վնասակար է։ Ինչպես Պողոս Առաքյալի խոսքը, այսինքն ինչ որ կատարում ենք, չափի մեջ կատարենք։ Այսինքն եթե մենք ամբողջ տարվա ընթացքին կաթիլ առ կաթիլ մեր աղոթքով մեզ զորացնենք, մենք վախենալու բան չունենք, արդեն դա չափազանց չի լինի։ Այդ չափի մեջ է ամենօրյա աղոթքով։ Մի հատ խաչել անես, փառքը շատ էլ Տեր Աստված, գոհեմ իմ կյանքից, և քո կյանքի ընթացքով ցույց տաս այդ փառք տալը, միայն փառք տալը քիչ է։ Փառք տալ նշանակում է կյանքիդ ընթացքով, օրինակովդ, հիվանդների այցելություն, հարազատների օգնություն, սիրո աղբյուրդ զորացնես, քո նմանին նկատմամբ, այսինքն ես բարեհաճ, այն ինչ որ ավետարանի ոսկե օրենքն է ասում, ինչ որ ուզում ես ուրիշը քեզի անի, նույնը դու իրեն արա։ Ասա կլինի արդեն փակ տալու ամենակարևոր գործոն վիճակդ։ Ուրեմն այս, եւ մենք գիտես որտեղ ենք զգում, որ մենք պիտի մահանանք։ Հետաքրքրի, քանի որ ես Տերեր եմ, գիտեք, թաղումները շատ եմ գնում։ Գերեզմանաթումբի մոտը բոլորը գլուխները կախ, անդրադառնում են, որ բոլորի տեղ այնտեղ է։ Հովհան Ոսկեբերան հայրապետը շատ հետաքրքիր մի խոսք ունի այս գերեզմանաթումբին կանգնած, կողքին կանգնած մարդկանց մասին, թե ինչպես են անդրադառնում, հետո ինչ է լինում իրենց հետ։ Հուշագոթողների մոտ մենք իմաստասիրում ենք այն մասին, թե ինչ կպատահի մեզ, ու դադարգապանում ենք, սակայն գերեզմանատենից հազիվ դուրս եկած արդեն մոռանում ենք նսեմացման մասին, այսինքն այդ պահը, որ մենք պիտի այդ փոսի մեջ մտնենք, մոռանում ենք։ գերեզմանատանը յուրաքանչյուրը դիում է իր կողքի հարևանին այսպիսի բացականություններով. «Օ՜, դժբախտություն, օ՜, մեր խղճուկ կյանք, ինչ կլինի մեզ հետ»։ Սակայն ինչ օգուտ այդ բացականություններից, եւ շարունակում ենք կողոպտել եւ քինապահություն անել, եւ յուրաքանչյուրը դատողություններ է անում այնպիսի տեսքով,
Կարծես հենց հիմա մտադրվել է հրաժարվել բոլոր անարագություններից։ Սակայն այդպես է դատում միայն իր ներքին խորհրդատություններում, իսկ արտաքին գործերում նա հակառակվում է Աստծուն։ Այսինքն այն պահը, որ մենք գնում ենք սկալու հարազատին կամ մի ընկերոջ կամ որևէ մեկին, այնտեղ մենք գլուխներս կախ, լսում ենք բոլորի խոսքը, ճիշտ դրա համար Քրիստոս ասում է գնացեք սկի տները, քարոզեցեք այնտեղ, որտեղ այնտեղ կլսեն ձեզ ավելի շատ, քան թե ուրախության տներում։ Այդ պահը անդրադառնում ենք նյութականի իմաստով, որ մեր մարմինը նյութ է, կորստյան պիտի ենթարկվի և բոլորս փոշի պիտի առնենք։ Բայց ճիշտ Հովհան ոսկեբերանի ասպես հենց գերեզմանատան դռնից դուրս ենք գալիս, արտաքին կյանքի մեջ ենք մտնում, արդեն փոթորկվոտ կյանքի մեջ, այլևս մոռանում ենք, որ վերջի վերջում մենք պետք է Աստծու ճանապարհը բռնենք։ Դրեր մի համարել եմ ուզում կարդամ այստեղ նորից, բայց առաջի Կորինթացից, քանի որ շարունակությունն է անշուշտ երկուսը։ Եվ այստեղ ուզում եմ մի քիչ խորենք, ասում է, եւ դուք հպարտանում եք ավելին, չեք էլ սկում, որովհետեւ որպեսի վերանար ձեր միջից նա, ով այդ առարկը կատարեց, խոսքը հետեւյալն է. երիտասարդը իր հոր կնոջ հետ էր ապրում, եւ սա շատ մեծագույն մեղք էր։ Եվ Պողոս առաքյալի բառերը մեկ անգամ եւս եմ ուզում ասել, հպարտանում եք այդ ամենով, ավելին չեք էլ սկում, որպեսի դա վերանա ձեր միջից։ Այսօր մեր իրականության մեջ մենք տեսնում ենք, որ բարոյական մեր արժեքները ամբողջությամբ կորած են։ Գոնե մեծ մասամբ կորած են։ Մենք այսօր տեսնում ենք անձանց, որոնք որ զբաղվում են ինչ-ինչ գողություններով, զբաղվում են անառակությամբ, զբաղվում են մարդասպանությամբ, զբաղվում են խաբեությամբ, եւ սա մենք նորմալ համարելով կարծես թե հպարտանում ենք։ Եվ եթե չենք էլ հպարտանում, գոնե ընդունում ենք, որ այդպես էլ պիտի լինի։ Եվ այստեղ Պողոս առաքյալը ստակ բառերը շեշտում, որ մեզ է ուղված, պիտի սկաք, որպիսի այդպիսի բանը ձեր միջից վերանա։ Հայ ազգի մեջ այսօր մենք միշտ մեր ազգն ենք խոսում, ընդհանուր մարդկությունն է այս վիճակին, տեսնում ենք, որ օր-օրի շատանում են անառակությունները։ Հերոստատեսությունը նայեք, ձեր կողքը նայեք, մարդկանց խոսելակերպը նայեք, մարդկանց պահվածքը նայեք միմյանց հանդեպ, եկեղեցու հանդեպ, դիմացինի, ընկերոջ հանդեպ, ծնողի հանդեպ։ Եվ այս ամենը մենք, եթե դիմացինը չասի, որ գիտես, սա սխալ է, կամ ավելին, հասարակությունը, եթե ընդունելի է համարում դա, ուրեմն նշանակում է, որ մենք թողնում ենք, որ այդ մարդը ապրի, ոչ միայն թողնում ենք, այլ խրախուսում ենք, որ այդպիսի վատ ընթացքով ապրի։ Բայց եթե իսկապես եկեղեցին, որ հասարակությունն է, որ մեր ընտանիքն է, դիմադարձ կանգնի և ասի, սա սխալ է, վստահ եղեք, որ այդ մարդը մեկ-երկու անգամ անելուց հետո, տեսնելով, որ ամբողջ ժողովրդի զանգված իր դեմը, պիտի չանի։ Մենք թողնում ենք, որ դա լինի, և Պողոս առաքյալ առաջի տարի քրիստոնյաներին ասում է, շատ սխալ ապրելակերպ է, փոխեք, որովհետև կշատանա և շարունակությունը սա մի փոքրիկ թթխմոր ամբողջ հսկայական զանգվածն է։ Հասկանում ես, մարդու մեջ երկու ուժեր կան՝ հոգեկան հարստությունը և ֆիզիկական հարստությունը։ Երբ որ այս երկու ուժերից ֆիզիկական կամ նյութական հարստությունը մարդու, ասենք, ուղղվածությունը դեպի նյութը ավելի ուժեղ է, հոգեկան հարստությունը պարզապես այդ կժերքի նժարը թեքվում է դեպի ներքև, և մարդու մեջ աստվածային պատկերը դառնում են ստվերտ մարդու նման, ոնց ստվերտ է երևում միայն, գուցե գետնի վրա քո ստվերտ երևա։ Ճիշտ այդպիսի վիճակի մեջ են գնում մարդը, և մարդը ընդունակ է ամեն ինչի, քոքիչ առաջվա ասած, ամեն տեսակ այդ մոլությունների մեջ կարող է ընկնել այդ մարդը, որովհետև իր մեջ չի խոսում, այն որ մի արա, մի սպանի, մի գողացի, ուրիշի ունեցվածքի վրա աչք մի տնգիր, կառավարության վրա աչք մի տնգիր, ասենք ունեցվածքի վրա, փորձիր օգնել։ Երբեմն այսօր ես շփվում եմ մարդկանց հետ, որոնք ապրում են այս երկրի մեջ, այս երկրի ամբողջ բարիքներից օգտվում ենք, ամեն տեսակ օգնությունից սկսած, երեխաների նպաստներից սկսած, ամեն ինչից օգտվում ենք, երբ որ գալիս է ժամանակը, որ պետք է օգնենք, ասում է, ինչու պետք է օգնեմ, չեմ մտածում, որ երբ որ դու կօգնես ինչ-որ մի բանով, կավելացնես, ասենք, այս երկրի ունեցածի վրա, դա անդրադառնում է նաև մյուս նոր եկողների վրա, քո զավակի վրա։ Ասենք, եթե ես մեծահասակներ կամ, որոնց պետք է կառավարությունը ինչ-որ ձևով իրենց օգնություն տա, դա իմ շնորհիվ պետք է լինի, քո շնորհիվ, մյուսի շնորհիվ, կաթիլ-կաթիլ պիտի գումարվի, որ կարողանան օգնեն։ Դու պիտի օգնաս, որպեսզի ստանաս, այսինքն այդ գիտակցությունը պիտի լինի, որ պետք է օգնենք, օգնենք պետության, օգնենք մեր ընկերոջը, օգնենք մեր հարազատին, օգնենք անծանոթին, հասկացար, երբեք չպիտի դատապարտենք կամ քննադատենք մեկին, որին օգնություն ես ցույց տալիս, դա քո իմանալիքը չի, Աստված ասում է, դու քո բարիդ կատարի, մնացած քո իմանալիքը չի, օգնելու գիտակցությունը,
մոդենալու, հասկանալու գիտակցությունը դժբախտաբար թուլացել եմ երկրում։ Միայն արդալու գիտակցությունը կա։ Միայն ուրակի նման ուզում ենք մեր կողմը քաշենք։ Ճիշտ չի, նաև պետք է սղոցի նման ունենք։ Մեկ դեպի քեզ, մեկ դեպի ինձ, մեկ դեպի քեզ։